Բարև բոլորին, բարի գալուստ Այթու բալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը և Far Cry 4 խաղի անցումը, ուրեմն շարունակում ենք, ստեղ տեսնենք ինչ կա անելու, ժողովուրդ ջան, ուզում եի էսի վերցնեի նախ, էսի են նկարի մասերից է, տեղափոխվում ենք էսի մինչ աշխարհ, ընդեղ ենք պայքարում այդ նկարի համար, հետո վերադառնանք էսի գրեքի միսիաները կփորձենք անել, Համել էլ մոտ փորձենք տինենք եսրանով կարում ենք թրնենք Են մարդիկով նոր են ալիքում ասեմ որ տեսա ուլուվակները ռողջան դուրս են գալիս ամեն օր 20:00-ին շաբաթ կիրակի օրերին նույնպես Այնպես որ բաժան օրթագրվում ենք Կիսվում ենք ընկերների հետ ու բնականաբար ամեն օր 20:00-ին սպասում ենք նոր տեսա ուլուվակի Նու լայք կոմենտը նույնպես չեք մոռանում չէ Օպ, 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 արա, հա, դե իմ կրիլոյով, հա, համել բան արեց, լավ, մի ամիտ չիրտը սխմեց ես է, կաղող ոգուտը, այս էլ պարաշուտ, ահա, չլղկվես մենակ, շոտքի ես ձեր հավեսը չունեմ, այդ ենց, այպես կելեք էտ, Եթեն կավք ենք էլի, ախ, վախ չէ եսի չեմ ուզում, այս եմ ուզում. Ընձի կոնքրետ փող ապետ դրա համար սաղին, վախ, այսա ես կես կասեմ կակոյ պաշավի, որո, չի գրնալդ, չու մերավ, մերավ. Մերնի բայն շպտի անի. Եմի վրա վրա պտի գա կա չեմ ջովում Այնի կարայնք սարքենք նրանով էթենք պես ոտ-ոտ էթենք ինչ ալնեմ Կենթանի է բանակ պտենք Կանգին Հատուք ծախենք մախենք էլի շկուր ամուրաները Հոտ ավքենք Ոչ ինչ ոտ հեռ է, այս ինչ տեղ արա չնգնենք ատեղ Ո, պիղիկ Մեկ տանց մեր հելը պղին տես կարաս վարես, թե չէ Ահա, այս էլ ձեզ վարել է, պարս չեր, որ վրա պտի տար սատքսներ ընձի, որը հիկա վարա, որը կպաս գալց էլ, գիժը սարատը, թգասի մետելուց, յո, Արա հա, այս բանի տեղերը հելնելն էլ է, հա, թեմը, մորացել էի Ամդի տեղ կտենք, որ դեղից ենք կարմ հելնենք ատե Դել իրա էրդին է, պրոբլեմս թե Ասենց Չեմ տենում տեղ լավ է, այտո, ոնց պտի բարձնեմ ես տեղ, խյակ կործնեմ էտի, նշում եմ արա, նշում եմ խյակ, որա գիժը սարը վախեց արա, ռոդզին դե իր համար բան էր անում է, որս էր անում, կաղա ստեղով կարնամ, Այն ա տեղը կա ոնց որ Այսի Դրանով կարանք վերև հելնենք էլ Փողը հավքվի, փող պետք ա մեզի Մեր հայրական տունը պտի սարքենք
Գնացինք, էլ գնացինք առաջ։ Դե գնա։ Չես ուզում գնաս, սկսած կասնեմ, ի՞նչ արա։ Ալի նրանցից արա։ Այսի վրա կտա ինձ։ Ահա, գստացի արա։ Շկուրա տուր։ Ինձ սավսեմ ուրիշ տեղ ա պետ, բայց դե լավ որ տալսաս, թե ինչ արած։ Ձեղով դետանք։ Հետո։ Օրորո, սրանից գուշ։ Արա ներքև ահամել, հա։ Ինչն է, ինչ ասած։ Հետո։ Արջնա պակասան ինձ։ Արա կաղա չպտի իշն է։ Արա չպտի իշն է աշկիս գիտեք։ Լարիք վերևով ոնցոր տեղ կլնի, ինդեղ մի տեղից կիշնենք երևի։ Հել, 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 ուստա հել։ Աշկիս պտի բարձրանանք ամենա վերևը, ընդեղից մի տեղ իրցի շնենք։ Ներքև ացուս տալի, որտև ես բարձր եմ հիմա, բայց… Առաջը դուք ուժը կայֆ եք բրմնի վրա, ես չոգում եմ։ Այսյան տեղ չկա, լավ, վերև ուրա։ Այստեղ միտը ներքև է, ուրդ է։ Ահա, այս հա աշկիս, ստեղիցավ խոդը։ Այս ինչ կաստ է պրվել ես։ Ահա, այս հա այն է։ Բայց ես թվումա ոչի բան չին է։ Հել վերև էլ է։ Սյո, տոշն եմ գալը։ Ուշնենք, արա բայց ստե լիկը բաման կարել եք, հելեք սկեմ վեկալ եմ։ Այն ուսը չեմ տենում, հել, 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 վսե, հերիկը, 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 հերիկը։ Եկանք հասանք վերջ, հա։ Այս աստե ուրիշ բան չկա վեկալու, մենակ ես ա։ Այս այլի ուշքը կետ, հա։ Ես իմ ինչեր կլնի հետը։ Շանգրիլա ենք տեղափոխվում, դե վագրել ունենք։ Պրոստը վատնեն է, որ… Ավտոմատ, ավտոմատ չկա այնը։ Որը բախեց է։ Արի։ Արի։ Կոլը կլ պրասվիտլեն է, արի։ Ուր ես վագրիք։ Ես ոպ, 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 հանգիստ ես է, ելնել ենք վերև, հա։
Ահա լավ ջոգի։ Այս բաներից օգտվելով այտենց բայց երիկա։ Այստեղ դիշն ես։ Օփ, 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 հանգիստ, հանգիստ, մեռնել չկա, բան չկա։ Այս ասին գնում է մեռնի։ Ոյս, յուրը հատուկ նետ, հա, այս ինչ որա։ Այդ դրանից ինչ օգուտ։ Այս ինչ հրարա։ Որա։ Վիստրել պապալոշիցի, հա։ Մալադեց կեզ, արի։ Արի, ինչ ասեմ, արիլ է։ Մի քանի հատ մի անգամից, հա։ Ահա մի քանի հատ աղրգում էլի։ Օրո։ Հելը կե դրան, կե դրան։ Կե դրան ես այս հրա ձևը գիտեմ։ Է դրան դեմից բան չի նմանել։ Գզի դրան, հա, այտենց, գզի դրան։ Մալադեց վագրը, կերը դզիք ես։ Կյանքերը դպեր տեղը։ Դուզում ա։ Մի քանի հատ ա մի անգամից նետերս։ Ապտի մտնենք ստե։ Արի վագր, արի։ Մարդ ա տեսը։ Հենց որ չկված ալում, որ մարդ ա տեսը։ Վրա տու դրանց, վրա տու։ Այդ տիպի լիքնեք Հաբի Որ որ այդ ինչ ես կրակում այդ տղա դու Վատ չես Հելու դրանց գզի դրանց գզի մատ կյանքերս դզեմ գամ Արիստե Շատ է կարա Վիստրել պապլոշի դի Շներեն։ Օրա վաղցա։ Որս վագրով տղա է, մարա շներ ինձ ինչ։ Որա վագրըս բաբշե։ Կաղա մերնես։ Վագր ես ուր էիր։ Իսկա ասենց։ Ա, տենց մոմենտ էլ կա։ Այս ինչ օրա։ Այս ինչ էր արա։ Նայդ զինը իսկաց էլ էի։ Մեկ տրոբ իրեք, հա։ Իրեք հատ իսկաց էլ կա։ Ասեք կտենք, մնանցած զինը կտենք, արի վագր։ Որա, կյանքերս չորս հատ դարավ, շատ լավ ա։ Ես կոմ էլ տեղ կա, ենք ամա։ Նա, վերևի ես կոմ էլ որ։ Թրնելով դետ Հատենց, հա, դա մի քիչ դժվար ա, մի քիչ դժվար ա ուպրավլատրնում, ես գիտեի կաստյում քրլոյի նման ա, բայց չէ։ Հանգիստ, մի քիչ հանգիստ, այսենց, հանգիստ, պատը ինչ ակնես, իրոք դժվար ա ժողորդ, ավատացեք դժվար ա, կշվում ահա լավա շատ լավա ահա օպ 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 հանգիստ հանգիստ այդ ուրա ուզում է թե անոր այստե չեմ ձգում արա լավելի Ադա ժպտի ջոգես որ դետ աս, հա, հետ էլ ա, հետ էլ իրա էրդինը թեմը, արի
շատ լավ է։ Ահա, իր ասած տեղերը որոտում ես։ Այդ էս տոշնի անում։ Լավ չես դու։ Ասենք էտ ինչ էր կոչում, որ ես անը պտի։ Ահ, համարվեց հասատեղ, հա։ Ինչ մարդ ես տեսը։ Դե կեր։ Տեսել ես կեր, ինչ ասեմ։ Ցիգր, հա, ցիգր, մոյ ցիգր։ Այլի կա կտե։ Ասրանք վայրեն են, լա։ Արա ինչ ասես եկան, արա։ Ցիգր, արի դրան։ Օպ, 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 լավ բան չինում, լավ բան չինում։ Ցիգր ասուր, հա։ Սիգր, դրան հլը մի բան արա։ Բուստրը ու բուստրը, վսո, սրա հարցերը լուցինք մնացածը հեջ։ Սրա հարցերն էր կարվը։ Որը սրանք խեն տրակում եշը։ Որը։ Որը մերնել չկա լանգիստ։ Որը այն վագրը սկերան արա։ Պասի վագրը կեկա։ Որ են որ։ Վերև նեն արա։ Ո՞նց է լավ վերև վագրես, որ Վաղցապուշի մեկ հնանգիր։ Հարաստելիքն են։ Մեր արել է շուր։ Այդևիցիս չգաք, հա, վապշե շաները տրակող են, հա։ Հատ դզիք ես։ Վագր, ալա, են կոմար ադե, հա։ Ես ինչ որը։ Իսկաց էլ կթանք, հա։ Շատ լավա։ Հանկավող ուրիշ բանել էլ է։ Ու մեկին տեսը, արա մեկի ձենը լսում եմ, հա։ Ով է, լարի տենը։ Կեդրան, արա, պտի ասեմ նոր։ Ալու մի ռոպե, մի ռոպե, մի ռոպե, սրան բիստր ու բիստվանում, հետո ձերը արցերը կլուծեմ։ Սո։ Դեզի, յոքյանքերը սելի շատացավ, ինգատ դարը վրա։ Մուրը վայրեն է, իսկ ածերներից է, այդ իլեցվում ոնց որ։ Այն մի ռոպե, այդ ենց կայնի, այդ ենց կայնի, իսկ չի անում անվոշի, բանի, ոնց որ ակլորի կլնի։ Հետո։ Ալա, վա, այդ բարձությունից կեզի բան չեր էլ։ Ուր դետան։ Ու ենթադրում եմ ստեղ դել եմ, հլը որ էթան կստեղ եսա կերև ա։ Ամձա, այդա, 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 հանգիստ։ Որցում ենք իրա ասաս տեղերով, բայց ընդե չեմ ձեքում։ Հա, չէ, այս հրավորա որ հելնեմ լավ կլնի։ Բարցրացրու ինձ այդ ենց, բարցրացրու։ Դել բարցրացրու ու այստեղ իչանք։ Հարա, կանտրոլ պտի սխմեմ որ իշնի, հա, բայց ինքը համարեց որ ես ատեմ։ Ոչ իշ, լավ, նոր ենք սողնում։ Ինչ-որ կենթանի մենթանի կա։ Ձեներ էր գալ, արա։
Մարդ ես տեսե։ Ոնցոր բրոցի չկա մարդ։ Ես ինչ էր ավար։ Հելանք վերև լավ։ Որո։ Ես որ գույնը փոխմա, որ մարդ կա դեմը։ Դե գնա խպա, ինչ ասեմ։ Մի ռոպը, մի ռոպը։ Արա մի վաղցր անձի։ Դենց ռեսկի մի եկեք վրես։ Այդ ինչ է կատարվում, արա մի ռոպը։ Այդ թողեք անձի կա ուշկի բերեմ։ Բագրը կեր դրանց։ Այդի կանը տե։ Սրանք տրակը մա։ Ոտքի տրակ հարարա։ Չեմ տերմ մա։ Արա դու ես մնացե։ Սրանք թեմը, այն չէ սատ կավ։ Չկպավ էսկի։ Որս չես մերնում, հա դու, վարը մես ընձի։ Վարը մես, հա։ Արդեն ամլա, մատը սես չէ արդեն։ Ուր այդ վարողը։ Արիստեղ կեղտի մեկ։ Արիստեղ ես կեզ ասեմ։ Ինձի թվում այս ներքևները իսկացել, միսկացել կլնի։ Այս բաց հեջ այդ վերևինը։ Ոխ, ոխ, լավ ընգա։ Որա, ալ մի ռոպե։ Են իշտ տեղ արա, այդտեղ կարել է տալ։ Ես ուզում ջոգ եմ հնտենամ կարամ էլի իսկացել կտնեմ, թե չէ։ Ինձ թվում այո։ Արա լա վագրս թողեք լարա։ Ստե հա։ Մի վարկյան։ Ախ, ախ, չէ, բայց այդ փոսը տեսել էի, հա, վսյո։ Հա ուր լիտայց, լավ չես դու։ Թռնայի ուր։ Հասկցանք օդի մեջ ենք։ Ոն սկզբի սկսան կարա։ Ա, լավ էլ է։ Արստ է։ Արստ է։ Արստ է։ Այլով կատը։ Նու էտի հեջ։ Այս կամերը կան։ Ոխ, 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 ոխ։ Բագրկ, մի բան արա։ Կզում ես հետը։ Կզի հետը։ Ես ինչ էր։ Մի բան աշկս ընգավ, թե բան չէր։ Ահա, ես այս իսկացելը։ Սո, կյանքերս վեցատ դարավ։ Այս եղավ արդեն մարդավարի։ Սո, լավ, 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 լավ։ Վագրի կարի։ Արել է տելանք, ով բա մեզի խանգարելու։ Տրակ էի դտը։ Այդ դրա հարցերը լուծի, Վագրիկ, մոտիկցի դրան, այդ հենց խփի, խփի, խփի։ Ես սրան սենց անեմ։ Ծալի այդ հենց, կեր դրան, կեր։ Այդ է, զզվստում ես արդեն։ Դու էլ վապշը։ Ահա,
Թող մեռնես։ Ո՞ն որ դեստ է։ Այս կարամ արդեն փրցնեմ։ Հա ձեր հավեսը չունեմ, սա փրցնում եմ ես այդ հա։ Այս այդ է թալուս դրանց կջարդենք։ Եթե պետք կլնել էլ է։ Ահա։ Այս իմ ինչ բացեց։ Արա ուր ես է։ Ներքև նա։ Ես էլ ես թե, հա լավ դե։ Սո գնաց։ Լավ այդ հրանք։ Փորձում ենք իր ասած տոշկեքով։ Հանգիստ, հանգիստ։ Պատեր ինչ կպնես, Արման ջան, թեքվի։ Թեքվի, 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 թեքվի։ Ասար։ Ջան։ Ջան։ Հետո, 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 ահա։ Ստեն շուր կանտրոլ, հա։ Միրոպը, միրոպը, միրոպը։ Ահա, կանտրոլ, այո, կանտրոլ։ Միրոպը։ Վեց կյանք, շատ լավ է վեց կյանք։ Այս հրա հարցերը լուծիլը։ Գալիս եմ։ Այդեն կրականողներից է։ Ահա, այս հրա հարցերը լուծում ես, նրանք արդեն այդքան բան չէ։ Արա, լի մի կրակի տես, այ տղա։ Արա, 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 այս ինչ են անում, լի մի րոպե, հանգիստ։ Ուշքի բերքեր։ Ոնց պիստրի պիստ, արա այս սրան։ Որ դու ցայտում ես թե։ Բագրիկ դու մարդ ես տենում։ Մի րոպե, դզենք, դզենք մեզ։ Ora շներով են գալի։ Ora շները տրակում են զգուշ, վագրիկ զգուշ։ Սրանք հասնեն ինձ էլ են տրակում, այ իրանց իմաստը հետ է հենց։ Ora դիցը թե կրակում ես դունձի։ Չեմ էլ ջոկում խփի թե չէ։ Արստել է, արայ։ Ինձ արդեն ջղայնց են մաս։ Ինձ կրակ ինչ ես անում։ Արստել ասա։ Դու էլ արստել։ Ուն էլ դու էլ արայ։ Ովա։ Այ վագր կսրան։ Դրանց թող։ Դրանց թող արի։ Այ դիա պետք է, մեծերին դժվար եմ սպանում։ Արա վարվում եմ, վագրիկ մի բան արա, վագրիկ։ Բուստրը ու բուստվա այդեն սիրտը հանեմ, սիրտը։ Արի ստեղը լա։ Վերև հարջ կա, այլանք։ Ազատ ենք։ Ատեն շես ազատում, կեր։ Վագրիկ, վագրիկ ուր ես, հրատո վագրիկ։ Մի վարվի հերիքա, լավ հանգստաց, հանգստաց, մի խզիկցի։ Մատա էլ է։ Ինչա կեզ ինչա էլ։ Սյո, ասատեցինք կոլակլը։ Ընթանի արա։ Լավ երկար տևից արա, ես հրա գտնել, մտնել ես իմ ինչ անել է։ Ու այդ նկարը ավակելը մի իմաստ ունի, չգիտեմ վերջում, մի բան կլն է էլը։ Երկամաս ավակել ենք, մի րոպե, ես հլ թեքվի, ինքը չէ թեքվի, ոնց որ երկու կտոր ա մնում։ Ու քարտեզի վրա ցույց էր տվել, ոնց որ թե երկուսը, ora չէ շատ ա։
Մի 3 կտոր էլ հենց կայեմ ջոգելով։ 1 2 երրորդ չեմ տենում։ Բայց ի՞նչ թվում է 3 կտոր, հա, թե 2-սա։ Եսիմ։ Всё, գնացինք Y-ի վրա, մենք ուրիշ գործ ունենք ստեղ։ Գիտե Y ստեղ։ Շատ է, որ սենս մոտիկ ես։ Ուրեմն ի՞նչ ասա, վերցեմ, էլի։ Չես նեղի, չա։ Պրիոր։ Ելի սրանք են։ Կներեք։ Сам знаешь, я тук на ухо. Помнишь Сан-Паулу? А, тот тромбонист. Однорукий. Сашильным арашта. Пусть он рассудит нас с тобой спор. Ну, раз ничего она. Он наш гость. Покажем теплый прием. Не волнуйся. Отличная дурь. Цехасным. Раздвигает границы восприятия. Но для полного эффекта Արա էլի սրա սկիները։ Արա ինչ է, իշտ եմ սրանց բանելնում։ Եսը երկրորդ անգամ արա։ Եսը կբռնեն ես իմ ուրկ տանան էլի։ Ես ուրա։ Ինչ մոմեն դա։ Կենթանու ձեներ է գալիա։ Մնացել եմ մենակ բանով, ֆանարիկով ու վսյո։ Որո լավ չեք դուք։ Եհա, ուսնսը։ Ասմա բան ենք արել, էքսպերիմենտ է։ Ես ինչ է։ Ավսակի մատել ես է ես կան։ Ара, гара, гара, кого? Где я? Или куда мне? Пропавшие вещи. Арч, ора, рангер, джуля, горчунок. Че, арч, да? Все хорошо. Ура, это кентанеры меч, а? Йоги. Реджи, это вы? Ура, если ничего, катару. Йоги, это ничего, срезки, ара, мези. Ура, гуинер, муинер, ничего, со сах, похва. Давай, да не стенг, да, сарнов, кетан. Ура, лавели. Визер, это как? Ура, если ничего. Ара, часы, не стелю, банчи, ара, вон, не стел. Верев, а? Верев, бонт. Ամեն մեր 200 քանի մետր է տալել, էս ինչ սրսկին արա էս դեպիներ ընձ երի։ Ամեն անգամ սենց է։ Ալավ չէ, այդքան վերև չէ։ Ինչ ասեմ, արա, ես ասի ռնգեղ ջուրներն են ընձի տեսը, չէ, են կողի մարդիկ են։ Ռնգեղ ջուրը կթողա դուք Сау мынак, гнаци, гнаци, гнаци. О, брат наш, он нам шивая, шивая. Он пришел издалека, ему нужны ответы. У нас есть ответы. А, с ничего катар. Что опять? Ара, лав, че сты, ара? Ара, совен, ара. Тронг, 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 кофе. Ура, хейте, вассена.
Ура, гижа. Рынгех жюри цавар, меке рынгех жюри наим жогеле. Йоги и Рейдж, асмадрянск ти. Ну, ничего, я сранг верцанг. Արել մարել չգիտեմ, հլ հետ են անգետ ոչ խարները ես ինչ են սրսք են դի։ Արելի ես ինչ են, ա, բիզոն են, դա վետ հետ։ Բիզոնը ոչ գտվի։ Գորչուն եք դրանց հետ։ Shibaya. Op. Oh, shat, yesi mulicha. Lav, eka. Eka. Ara, gijes tu, ara. Eta archer-e sagin, eta keran? Արջուկ, հետ ուր թրար, այսիս։ Հավք եմ էլ է, խիչ է որ։ Ալի արջուկ ճան, ես իմ իշկ կարամ սարքեմ։ Նավըք, թե հիրոպ ես խալ նայն։ Հատի որն էր։ Ուրաստ է իզգատովից, խիչի տարը։ Հա, կաղա հմիչ եմ, ալավ, երևի հմիչի։ Ստեղից կաղաս ենց կարնանք։ Այ, այ, եսի դրը ուրուշ կայվա։ Այդ կան էլ կայվ չէ, բայս դե։ Այլ աչ, արա, մի եք եք, ծիկի սաբակ է, զերը տա, արա, մի եք եք, արա, եվն էլ հետ կան շատ։ Եյը, ծտեղը, աշկիս եսի բանա, տենց է ջոգել եք։ Ստվմա չես մի արնենք։ Հա, ես, համի ուրենք։ Ես դեպիլներն են արելի։ Ուտ ինչ են նայմ։ Это наркотик. Да, и ты живой вроде, чуть-чуть не считается. Зато рецепт теперь знать. Да, и ты в любое время можешь прибегнуть к этой суперсиле. Как супергерой прям. Точно. Отсюда это суперсила. У нас его добра завались. Приходи к нам, когда нужен волшебный пензер. Лады? Ну а пока. Иммарби, сэр. Հառա, սրանց էտ տի գորշ ունեն աս, իզգատավլենյա, ուրա լտենամ, սունկը սպիրմանքը, ապշը պետ չէ էտ ինձի, բայս դը սարքեցի, նավիկ մի հատա, չկա էլ նավիկ լծելու,
Ես էլ ուրվենը վարեցվում, լավ, ես մի հատ գնը լծենք։ Հետո մնացածի մասին կմտածենք, սախ, լծրել ենք, էլի կարելի ասել։ Հիմա, ես ինչա, Y, այդի չենք կարում էթ հանք, դե ու ես մնացա, դե բրոձի ուրիշ միսա չկա ժողորդ, ես որ չեմ տենում, ես սրանք մինայք է, դրանք սարևնավածրն են, դրա համար են տված, ոտե չենք կարում տեղափոխվենք, ինչ-որ մի ձև, չէ հա, ինչ է թարսկոմի վրա է ալնայք, ավ ես ասենց կետանք էթ էչ, բայց պրինցիպի գիտեք, երեկ տեղափոխվեմ գոնը մոտակա մի տեղ, առևտուր անենք, մյուս մասում կետանք էնի, կամ մի կետանք, որտև հետ մենք գլավնի միսյա վերջ-վերջա, որել նա ինչքան փող ուզեցարա, խի արա, իսով արա, շատ ավուզում, լավ էլ է պրադայց, ա, լավ չէ, հետքանան շատ չէր, պրադացիս մեջ շատ բան կարորը, 400 կանի ազարա, մեր տունը որ դերստ է, ա, հեկիք տեմ, բես տրեպ իր միշենյա, տուն մեր, հետանք լծենք տան վրա, ուր ես, ստեպ դի պրադավեց հլնի, բարյոր, ես ուրեշնի ուլուչինը, դավայ, արտակնապես փոխի մատ, շուտ, փոխվավ արդը, ա, չէ, այհեմի փոխվավ, ա, սիրուն ներկրտին բանարին, բա, դավայ, էլ մի ատել, վլուտրին է ուլուչենյա, ա, բա, մեջն էլ բա, թույն սարկիլի մատ, սենցա, ռեսկի ռեմոնտ, այնչ էր էտի, ոչի բան չարիք, ա, զիբիլները ավքին, սամագոնն է ապարատ, լավ այդ ուր, այս ինչ ատ, ալև որ, դրանց ինչ ով, կոտ ինչ-որ բան եմ կարում ընտեղից վեկալը, վնուտրին է ասվիշեն է, դավայ, լամպուշկ եք, չջոգի ինչ պոխվավ, բայց դե պոխվավ, իպեր, հառորկանի ազարել պոխտվի, մնացածին պողը երիկ չան, արա, կիրակոպտերը պտի վեկալ էի, լավ, իմացանք, որ պող պետք է ավակվի, ստեղ կա, կիրակոպտերով կարում ես թրնես, այկ, որնակ ստե բրոնի ժիլետ վերցրեցի, ստեից ինչ ավերցում, հեսին ինչ ավերցում, ինչ հեք եք եսքանով ավարտենք, մյուս մասում թրնելով կգնանք զադանյա զալատովը պուծի, որտև ուրիշ միսյա չունենք, ու իմ կարծքով այդ զադանյա զալատովը պուծի է, դրանք պտանենք, որ այս դեի ու այնի վրա էթանք, սրանք կրեպսներն են, այսի այդ պեիգն մինի մարդիկ են, այս Y-ը պեն, դեն N-ը, դրանք պտանենք երևի, որ կաղանանք տեղափոխվենք մյուս մաս, ստե չենք կարում, հլ է անցնենք, դուք ամենը կարևոր է, ժողջան չեք որանում լայքերի, ընկերների, հետ կիսվելու մասին, ձեզ հետ ինչպես միշտ ես հեյարմանը, հաջողություն ձեզ.